tá morto. Nós também, de chuva de mim, Max ainda, sei lá que Max, Max ainda cá, Max tá um pouco mais que o Azaria, né? Isso, встречи апреля, хотя уже на Максан, и как вами апрель, Максан, пара, пара. Essa é a primeira temporada de Վերջինս հանձնարարության գաստիկը իր հանցավոր կապերի հետ միասին Երևան քաղաքում արևանգել եւ դաժան ծեծերի ենթարկել նշված սրճարաններու վիճաբանության մասնակիցներ երրորդ մարտի լոյիկի ընկերներին պահելով նրանց շների հատկացված ճաղավնդակներում հետագայում արդեն իր հերթին երրորդ մարտի լոյիկն է իր հանցավոր կապերի հետ Երևանի Ավետիսյան փողոցից արևանգել է գաստիկին Վերջինս նմանատիպ ձևով դաժան ծեծերի ենթարկել, անընդհատ դանակի մի քանի հարվածներով պատճառել են մարմնական ծանր վնասվածքներ։ Ձերբերված տեղեկությունների համաձայն, վիճաբանության երկու կողմերի ստացած մարմնական վնասվածքները ուժեղ են տան պայմաններում։ Ըստ ստացված տեղեկությունների վերնշված դեպքի հանգամանքների և դրանց զարգացումների մասին տեղյակ են երկու կողմերի գրեթե բոլոր անդամները։ Դերաշար դեկերի դրանց նախորդը հաջորդը կոյերի դերում մեծած հանցավոր դրսևորումների ինչպես նաև մասնակիցների կողմից օգտվող հերոսանմանի բարձաբանման ուղղությամ կոոպերացիա հետապսական միջոցառումներ շարունակում են արդյունքների մասին տարել են դրացիչ Մեր սետրակյանի որդի Դավիթ Սետրակյան, ծնված 1984 թվական նորայր 11 փողոց չին 72 բնակարան 22 հազար հանդիսանը անշար բնիկի կարածների պետական կոմիտեի նախագահի տեղակալը։ Մեր սետրակյանի փեսա Արման Հեծիկի Մանդեթյան, ծնված 1985 թվական Թոյան Անսուրի շենք 20 բնակարան 23 երեխանին քաղաքանում անդամ։ Պապով Բաբկեն Հաշուտիկ Հազարյան, ծնված 1985 թվական Կրիլովի փողոց 37, ամսանում ֆինանսների նախարարության ավտոտրանսպորտային միջոցառման ծրագրում մասնակցած Մաքսատան Պետ։ Встречи апреля Արամ Բարթանյան, 1971 թվական Արցախի փողոց 5-12 բնակարան հարազատներ։ Երկուսները ստացվել այն մասին, որ 2014 թվականի մայիսին Երևան քաղաքի հյուսային պողոտային գտնվող սրճարաններից մեկում վիճաբանություն է ծագել Լևոն Ղազարյանի և նրանք ուղեցող քրեական հեղինակություն Արթուր Հայտի Ղազարյանի մականը Տույի, ծնված 1977 թվական և Մհեր Սետրակյանի Փեսա Մադաթյանի Արման Մադաթյանի միջև։ Նշված դեպքից որոշ ժամանակ անց Արայք Անձանց կողմից ծեցեին ենթարկել Լևոն Ղազարյանի ընկերներ Էդգար Պետրոսյանը մականը Խրիկ և Հայրապետ Գևորգյանը մականը Հայրը։ Վերջիններից ծեցի ենթարկելը Լևոն Ղազարյանը կապել է Մադաթյանի հետ ունեցած իր վիճաբանության հետ։ Ի պատասխան նույն թվականի օգոստոսին Լևոն Ղազարյանը իր ընկերների հետ ծեցեին ենթարկել Վահան Հակոբյանին գաստիկ մականով, ով հանդիսանում է ներսեթրականի շրջապատի հանձ։ Նշված դեպքից հետո Լևոն Ղազարյանի